Օրվա լրահոսում անցուդարձ անելու ժամն է։ Կենտրոնի եթերում մամուլի ու սոցանցի թոփ թեմաներն են ապրիլի 27-ի ուշագրավ լուրերը, բարի երեկո։ Լաչինի միջանցքում հսկի ճանցագրային կետ տեղադրելով Ադրբեջանը սրում է իրադրությունը տարածաշրջանում։ Վարչապետի գնահատմամբ սա Արցախում հումանիտար ճգնաժամը խորացնելու սադրիչ քայլ է։ Փաշինյանն ասել է, որ իրադրության կարգավորման համար ռուսական խաղաղապահ զորախումբը պետք է վերահսկողության տակ պահի Լաչինի միջանցքը և ապահովի բնականոն գործունեությունը։ Իսկ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներն ու անվտանգությունը պետք է դառնան Ստեփանակերտ Բաքու բանակցությունների առարկա միջազգային ֆորմատի շրջանակում։ Մեզնից և միջազգային հանրությունից պահանջվում է կոնկրետ և անկեղծ ճանկեր իրադրության հետագա լարում թույլ չտալու և համապարփակ կարգավորման հասնելու համար։ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է այս ուղղությամբ բոլոր հնարավոր ճանկերի գործադրումը, բայց այդ ճանկերին զուգահեռ ամեն օրվա հետ ավելի ու ավելի է անհրաժեշտ դառնում Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում ավելի լայն միջազգային ներկայությունը։ Ադրբեջանի ջանքերը Լեռնային Ղարաբաղը վերածելու հայության նոր կառափնարանի պետք է կասեցվի և սրա միակ հուսալի ճանապարհը միջազգային լայն մանդատ կրող ներկայացուցիչների ներկայությունն է Լեռնային Ղարաբաղում։ Որպես առաջին քայլ անհրաժեշտ է Լաչինի միջանց և Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք հրատապ առաքելության գործողումը։ Առաջինիսկ հնարավորության դեպքում Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը կայցելի Արցախ տեղում ուսումնասիրելու շրջափակման մեջ ապրող մեր հայրենակիցների խնդիրները։ Առաջինիսկ հնարավորության դեպքում փորձելու եմ Արցախ այցելել պարտադիր, որովհետև կարծում եմ, որ շատ կարևոր է ցույց տալ նաև մարդու իրավունքների պաշտպանության այն խնդիրները, որոնք այնտեղ առկա են։ Ես այս պահին փորձում եմ գտնել հնարավոր տարբերակներ իմ այդ ցանկությունը կատարածելու համար։ Երևանից Կապան օդանավիթ ռիճքը տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք հետևել։ Քննարկվում է ուղևորների անվտանգության հարցը։ Իդեպ ռիճքը փորձնական էր, իրականացվել է 30 տարվա ընդմիջումից հետո։ Նպատակը դեպի Կապան կանոնավոր չվերթների վերականգնումն է։ Ավիացիայի փորձագետ Հակոբ Ճղարյանը սեփական փորձով պատմել է, որ երկար տարիներ թռել է այդ օդանավակայան և անհնար է մուտք չգործել Ադրբեջանի օդային տարածք։ Այսօր նախ ադրբեջանական կետերը կանգնած են օդանավակայանի ցանկապատից անմիջապես հետո, այնտեղ սկզբից ռուսներն են, հետո ադրբեջանցիներն են, 2021 թվականին նրանք նույնիսկ տեսանյութ էին հրապարակել, որտեղ հստակ ասում էին, որ նկարել էին Կապանի օդանավակայանը, որ այդ օդանավակայանը իրենց հսկողության, դիտարկման և հասարակ ակոսափող հրազենով հասանելիության սահմաններում է։ Իսկ անվտանգության խնդիր ունենք նաև այստեղ։ Ես չգիտեմ անվտանգության խնդրի մասին, դա ավելի շուտ զինվորականները կպատասխանեն, եկեք ես որպես ավիացիոն մասնագետ պատասխանեմ։ Թրիչ վայրեջ կատարելուց կա հակառակորսով քաղաքի վրայով վայրեջքի հնարավորություն, ոչ թե կովսականի կողմից դա ենթադրենք, իսկ թրիչ կատարելուց զլոտից ժամանակ չմտնել Ադրբեջանի տարածք ես չեմ պատկերացնում։ Էպիկենտրոնի հետ բացառիկ զրույցում Երևանից Կապան թռած օդանավի անձնակազմի անդամը մանրամասն պատմել է, թե ինչպես է հաջողվել վայրեջ կատարել առանց Ադրբեջանի սահմանը խախտելու։ Ծանոթացանք տեղանքին, վիզուալ տեսանք օդանավակայանը և վայրեջ կատարեցինք Կապան օդանավակայանում, այնուհետև նորից հետ եկանք Վասկուղին հակառակ ուղությամբ, նորից թրիչ իրականացրեցինք և վերջացնելուց հետո ասեմ մեր ծրագիրը ամբողջությամբ, ես կարող եմ ասել, որ ծրագիրը մեր օդաչուները կատարեցին փայլուն առանց որևէ ավելորդության, առանց որևէ խախտումի, կավելացնեմ նաև ոչ մի խախտում չի եղել պետական սահմանի, ոչ մի խախտում, կրկնում եմ, չի եղել պետական սահմանի։ Ես չեմ ուզում կոմենտներ ինչ-որ ասեմ այստեղ, բայց այդպիսի բան չի եղել։ Իսկ այս թեմայի վերաբերյալ Facebook-ում պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը գրել է.
Իշխանությունը կապանի օդանավակայանի թռիչների փորձարկման կադրերը շրջանառում փորձելով ցույց տալ, թե կարևորում է Սյունիքի զարգացումը։ Դեռ մի կողմ դնենք, որ օդանավակայանի հիմնանորոգումից մինչև տեխնիկական հնարավորությունների ստեղծումը մինչև 2018 թվականն է արվել, բայց մի կարևոր հանգամանքի մասին իշխանական քարոշչությունը երբեք չի խոսի։ Երբ կապանի օդանավակայանի գործարկման մասին դեռ նոր էր քննարկումներ ընթանում, այն թշնամուց ուղիղ գծով հեռու էր շուրջ 100 կիլոմետրով, իսկ հիմա նույն օդանավակայանը նրա թռիչքուղին հարակից հանրապետական նշանակության ճանապարհը սովորական ավտոմատի նշանառության դաշտում են 100-ից 200 մետրի վրա։ Ավիրողների, հանձնողների, պարտվողների իշխանությունը նոր բարձունքներ է գրավում։ Չմոռանաք, հաջորդ տարի բյուջեի կատարողականում մտցնենք։ Իսկ ռազմական փորձագետ Արծրուն Հովանիսյանն է այս թռիչքը իսկական հրաշք է համարել տուրիզմի, գրավչության, լոգիստիկայի կազմակերպման, ռազմական ավիացիայի ապահովման, մատակարարման տեսանկյուններից շատ կարևոր երևույթ է, որը պետք է խթանել, հայկական ժամանակի զրույցում ասել է Հովանիսյանը։ Քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդ եւ ընդդիմադիր ազգ դաշինքի միասնական թեկնածու Քեմալ Քılıçdaroğlu-ն ցույց է տվել գորշ գայլերի ողջույնի ժեստը։ Պարզվում է, սա միակ դեպքը չէ, Քılıçdaroğlu-ն նման ժեստեր ցույց տվել նաեւ 2017-ին։ Հայաստանի ոստիկանությունը ինքնագլորներից եւ սեգվեյներից հետո նորից շարունակում է զարմացնել պարեկային ծառայության նոու-հաուն, հիմա էլ ջրային ստորաբաժանում է գործելու։ Խոստանում են, որ ջրային պարեկային ծառայությունը իրավապահ համակարգ նոր ոչ եւ ձեռագիր է բերելու։ Թիմորդներն արդեն լողավազանային ստուգումներ են անցել, հաղթահարել է 58-ը։ Նրանք պրակտիկային անցնելու Սևանալիճի տարածքում ջրային պարեկային ծառայությունը գործելու է Գեղարքունիքի մարզում։ Ստուգմանը մասնակցում էին ծառայության անցնելու համար նախապես հայտագրված պարեկային ծառայողները, որոնց թվում նաև կանայք էին, ովքեր նույնպես ցանկություն ունեին ծառայության անցնել ստեղծվելիք ջրային պարեկային ծառայությունում։ Ստուգման համար նախատեսված չափորոշիչները մշակվել են հիմք ընդունելով միջազգային փորձն ու ոլորտի փորձագետների, լոգի ոլորտում բազում տարիների փորձառություն ունեցող մասնագետների կարծիքները։ Դիմորդների ընդունելությունն իրականացվում էր ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի հրամանով ստեղծված հանձնաժողովի անդամների կողմից, որի կազմում ներգրաված էին ինչպես պետական, այնպես էլ միջազգային կառույցների ներկայացուցիչներ։ Ստուգման ամբողջ գործընթացին հետևում էին նաև դիտորդներ տարբեր կառույցներից։ Հանձնաժողովը ստուգում էր մարզական որևէ լողավոճում, 50 մետր լողատարածությունը հաղթարելու մակարդակը և մարմինը ջրի մեջ, գլուխը ջրից դուրս ստատիկ վիճակում ուղահայաց պահելու կարողությունը։ Ստուգման փուլի ավարտին հանձնաժողովը ամփոփեց արդյունքները, ըստ որի ստուգման փուլը հաղթարեց 58 դիմորդ։ Համապատասխան միավորներ վաստակած պարեկ դիմորդները վերապատրաստում են անցնելու ինչպես տեսական, այնպես էլ գործնական փուլում, այդ թվում պրակտիկային անցնելու Սևանալիճի տարածքում։ Վերապատրաստման դասընթացը հաջողությամբ ավարտողները ծառայության կանցնեն ջրային ստորաբաժանումում։ Ջրային պարեկային ծառայությունը գործելու է Գեղարքունիքի մարզում, Սևանալճի և Ափամերձ տարածքներում։ Համագործակցելու է մարզի այն գերատեսչությունների հետ, որոնք անմիջականորեն առնչվում են ծառայությանը։ Ջրային պարեկային ծառայությունը իրավապահ համակարգ բերելու է նոր ոչ և ձեռագիր հանցագործությունների նախականխման, կանխման և խափանման, ինչպես նաև զբոսաշրջիկների և հովեքների պատշաճ ու անվտանգ հանգիստը կազմակերպելու գործում։ Ջրային պարեկային ծառայության պաշտոնական մեկնարկը կտրվի աշնանը։ Ջրային պարեկները կստուգեն անցթափ նավավարներին, կպայքարեն ձկնագողերի դեմ, կառավարության նիստում հայտարարել է ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, մինչև այդ ճշգրտում են ծախսերը։ Հորդարատ անձրևները հեղեղել են Բալաքեսիր թուրքական քաղաքը, ապրիլյան անձրևները մեծ վնաս են հասցրել նաև այս քաղաքին։ Կադրերում երևում է, թե ինչպես է կամուրջը թղթի պես ծալվում։ Ինչ են գրել թերթերը ապրիլի 27-ին, ուշագրավ լուրերը հենց հիմա։ Հրապարակը գրում է. Երեկվանից 3+2 ֆորմատով բանակցություններ են սկսվել ռուսական կողմից 3 ներկայացուցչի՝ Վոլկովի, Լենցովի եւ ռուսական FSB-ի ներկայացուցչի, մյուս կողմից ադրբեջանցի 2 պաշտոնյայի մասնակցությամբ։ Հայկական կողմը բացակայում է։ Արցախյան որոշ աղբյուրներ պնդում են, որ Լենցովը ժամանակավոր է եկել, այսպես ասած, աջակցելու։ Եթե իրավիճակը կարգավորվի, կարող է վերադառնալ Մոսկվա, քանի որ ռուսական զինուժն այսօր նման մասնագետների պակաս ունի եւ Ռուսաստանում նման մասնագետի ներկայության կարիքն այս շրջանում շատ մեծ է։ Բանակցությունների ընթացքում ռուսական կողմը
կողմը փորձելու է հասնել նրան, որ ադրբեջանցիները հեռացնեն անցագետը եւ միայն ռենգեն սկաներ սարքեր տեղադրվեն։ Այսինքն ռուս խաղապահների անմիջական հսկողության ներքո ստուգվեն Արցախ մտնող բեռնատար մեքենաները, իսկ ադրբեջանական կողմը գործընթացին առցանց հետևի։ Ժողովուրդը գրում է. Հունիսի 12-ին Արցախի Գերագույն դատարանը նախագահ Արայիկ Հարությունյանի նախաձեռնած սահմանադրական բարեփոխումների նախագծի հարցով վերջնական որոշում է կայացնելու։ Ստացվում է դեռ 1 ամսից ավելի Արցախի սահմանադրության մեջ փոփոխություններ չեն լինի։ Նախագիծը ենթադրում էր հետևյալը. Ֆորսմաժորային իրավիճակներում հանրապետության նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում նախագահի ընտրության իրավունքը վերապահվում էր խորհրդարանին։ Նախագիծն ազգային ժողովում առաջին ընթերցմամբ քննարկվելուց հետո ուղարկվել էր Գերագույն դատարան։ Հունիսի 12-ին դատարանը կորոշի, որքանով է նախագիծը համատեղելի Արցախի սահմանադրության հետ։ Դրական եզրակացության դեպքում այն կրկին կուղարկվի ազգային ժողով արդեն երկրորդ ընթերցմամբ քննարկվելու։ Իսկ եթե դատարանը որոշի, որ նախագիծը սահմանադրության հետ հակասություններ ունի, ապա այն կճանաչվի հակասահմանադրական։ Սահմանադրական փոփոխությունների նախագիծը այժմ կարող է ընդունվել պատգամավորների ընդհանուր թվի 2/3, 22 պատգամավոր։ Ժողովրդում կարդում են, կառավարությունը դեռ չի որոշել ինչպես է վարվելու Հռոմի ստատուտի հետ։ Ինչպես հայտնի է, մարտի 24-ին սահմանադրական դատարանը հայտարարեց, որ միջազգային քրեական դատարանի հիմք հանդիսացող Հռոմի ստատուտը համապատասխանում է երկրի սահմանադրությանը եւ Հայաստանի կառավարությունը կարող է շարունակել համաձայնագրի վավերացման գործընթացը։ Այս հանգամանքից հետո տարաբնույթ հայտարարություններ հնչեցին։ Եվ ահա, ըստ Հայաստանի սահմանադրության 116-րդ հոդվածի, ազգային ժողովն է վավերացնում միջազգային պայմանագրերը, այսինքն առանց խորհրդարանի հաստատ ման Հռոմի ստատուտը չի կարող ուժի մեջ մտնել։ Սահմանադրական դատարանի որոշումից հետո Հայաստանի կառավարությունն ունի 3 ամիս ստատուտի վավերացման հարցը խորհրդարան ուղարկելու համար։ Հարավային Կորեայի նախագահը երգել է Բայդենի համար։ Ահա տեսանյութը։ Պորտուգալերենի բրազիլական բառարանը հաստատել է ֆուտբոլիստ Պելեի անունը որպես լավագույն բառի հոմանիշ։ Պելե բառի հոմանիշների բաժնում նշվում է արտասովոր կերպար, որը անգերազանցելի է իր որակով ու արժեքով, բացառիկ է, անհամեմատելի ու եզակի։ Ֆուտբոլի արքան մահացել է 2022 թվականի դեկտեմբերի 29-ին 82 տարեկանում։ Եվ եղանակը կտաքանա, բայց տեղումներ սպասվում են։ Ապրիլի 29-ից ցերեկը 39 մայիսի 1-ին շրջաններից գալի մասում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 4 նիշ։ Օրվա անցուդարձն այսպիսին էր, խաղաղ երեկո եմ մաղթում։ Ցտեսություն։